Սեմյոն Բաբայան, հանրային ազդարար իրավապաշտպան հկեի նախագահ, բոլորը ճանաչելով ինձ, պատգամավորների մեծամասնությունը գիտի, որ ես անկախ վերահսկողություն եմ սահմանում օրենսդիրի, գործադիրի, դատական, դատախազական իրավապահ համակարգի հանդեպ, բայց այսօրվա ձեր քննարկման առարկայի կոնտեքստում ասեմ, որ ազգային ժողովի վերահսկողության գործառույթների գնահատում ես որպես քաղ հասարակություն, սենց ասեմ հանրային անձ, ՀԿ-ի նախագահ ասեմ, ընդհանրապես վերահսկողություն չի իրականացնում, որովհետև կարող եմ բերեմ բազմիցս պատգամավորների գրությունները, որ պարոն Բաբայան, մենք վերահսկողության տվյալ ֆունկցիա չունենք սահմանադրության 6-րդ հոդվածով, իհարկե մոռանալով, որ նույն սահմանադրության համապատասխան հոդվածով պատգամավորը պետք է վերահսկողություն սահմանի և ոչ միայն ֆինանսական վերահսկողություն. Ֆինանսական վերահսկողության պահով, օրինակ, տպվել է գրքականակ Ադրբեջանի դրոշով, երկրորդ դասարանի մայրենիով. Խնդրեմ, կատարեք հարցումներ, վերահսկողությունը, այդ խմբականակը ոնց է հայտնվել կամ չհայտնվել դպրոցում, ով է դրա համար ստացել գրանտ. Բնականաբար պարոն Բաբայանը դրա համար դատախազություն դիմել է, հարցում արել որպես իրավապաշտպան, կառավարություն, կրթության նախարարություն, արդեն գիտեմ ուր են տանում հետքերը։ Բնականաբար այս առումով, դիկին Այվազյան, ձեզ պետք է հետաքրքիր լինի իմ կատարած մոնիտորինգը, որոնք դուք չեք ուզում տեսնել, մենք բազմիցս հանդիպել ենք և իմ նյութերը երբ որ ուզեցի փոխանցել ձեզ, դուք ասեցիք, որ մենք համահունչ չենք։ Իմի շարունակեմ, ինչ վերաբերվում է ընդհանրապես այս քննարկումներին, ես ասեմ, որ Transparency International-ը ունի իր դեսանտը ազգային ժողովում 20 հոգի, մոտ 20 հոգի տարբեր առնչություն ունեցող, և այդ պատճառով ես ասեմ, որ դուք այսօր նաև գլխամասային եք այսօր, ոնց որ ղեկավարը դուք եք ազգային ժողովի դարել, post-factum ես ասեմ. Սա իմ դիտարկումն է, և այս առումով ես վտանգ եմ տեսնում, որ կա արտաքին միջամտություն, որ այսօր ազգային ժողովը, գործադիրը, օրենսդիրը նաև կարող է կառավարվի դրսից հենց իրավապաշտպան Transparency International կազմակերպության կողմից, իսկ լայն հասարակությանը ես հայտնի եմ նաև քաղցարայության մրցույթների հսկմամբ, երբ պարոն Աղաջանյանը ափսոս գնաց, ինքը հասկացավ, ինչ է ես ասելու, երբ քաղցարայության գրասենյակը ի սկզբանե ստեղծել է հնարավորություն արտաքին միջամտության, նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի տիկին Հարությունյանը կփաստի, որ ընդեղ լրիվ ԽՑԲ-ը է։ Եթե ԽՑԲ-ը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, դատախազությունում, իրավապահ համակարգում, նաև մարդու իրավունքի պաշտպանը նույնպես նշանակվել է ԽՑԲ-ով և պարզա ում շահերն է պաշտպանում։ Մենք ինչի մասին ենք խոսում, մենք կարող ենք ասենք, ավարտում եմ, մենք կարող ենք ասենք, որ ամենադեմոկրատական երկիրն ենք, ամենաերջանիկ ազգն ենք, և ինքնախապեությամբ զբաղվեք, ես հորդորում եմ ձեզ, որպես հայ, տիկին Այվազյան, ուշքի եղեք, ստափվեք, հաջողություն, ես էլ իմ կարծիքը որպես հասարակություն։ Շնորհակալություն ընդունում եմ։